Բանականությունը, այսինքն մտածելու կարողությունը այն միակ բանն է, որ մարդուն զատում է կենդանուց։ Հայր ջան, ձեզ բոլորիս համար կարևոր բան եմ ասում։ Մի անջատեք, լսեք։ Պատկերացրեք մի վիճակ, որ ձեզանից մի 100 տարի առաջ ձեր պապերից տարածքներ են խլել։ Հետո էլ զոռբայությունով ձեզանից են մի որոշ տարածք խլել։ Հիմա այդ խլողը այդ երկու տարածքները որոշել է միացնի իրար եւ այդ քո առկա տարածքով ասում է պիտի ճանապարհ գցեմ։ Քեզ էլ այդտեղ կաշխատացնեմ, մի երկու կոպեկ էլ փող կտամ եւ այդ դրա անունը դրել են սուվերենություն, դրա անունը դրել են աշխատատեղերի ստեղծում։ Իրականության մեջ դա միջանցք է թշնամիներին իրար կապող մեր տարածքով, մեր հաշվին նաև, որպեսզի ավելի ուժեղանան եւ վերջում էլ մեզ այստեղից վտարեն։ Այս սա է ճշմարտությունը։ Նախորդիվ տեսանյութ եմ այլ բացատրում եմ, թե այդ TRIPP կոչվածը իրականում ինչ է։ Նայեք, ձեր իրավունքներին տեր եղեք, մարդիկ ասում են ինչ անենք, բա ասում եմ առաջինը սկսում է իրավունքի ճանաչումից։ Եղեք տեղեկացված, որպեսզի չկարողանան ձեզ խաբել եւ կարողանաք, երբ պահը գա, ճիշտ որոշումներ կայացնեք ի օգուտ մեր բոլորիս հայկական շահերի։ Լավ եղեք, բոլորիդ լավ օր եմ մաղթում։